Սիրելի հայրենակիցներ, սիրելի հայ ժողովուրդ, մենք ապրում ենք մի խելահեղ ժամանակաշրջան, երբ սոցիալական ցանցերում պետություն, բանակ են կառուցում չակերտավոր իհարկե, իսկ բարձր ամբիոններից էլ մեզ փորձում են համոզել, որ պարտված ու ծվատված Հայաստանն է իրական Հայաստանը։ Մենք այսօր գտնվում ենք մեր բնօրրանի, լեզվի, ազգային արժեքների, մշակույթի մաս-մաս բռնագրավման, ոչնչացման գործընթացում։ Այս քաոսի մեջ նիկոլիզմն ու ապազգային գաղափարախոսությունը միայն ծաղկում է ապրում։ Երկու շատ կարևոր խնդիր պետք է լուծենք այս խելահեղ գործընթացը կասեցնելու ու դրանից դուրս գալու համար։ Առաջինը՝ մեզ ազգային նպատակներ կերտող առաջնորդներ են պետք, ովքեր ունեն հստակ ծրագիր ու ճանապարհային քարտեզ։ Հաջորդ խնդիրը, որ պետք է լուծվի, դա ինքնիշխանությունն է։ Առանց ազգային ինքնիշխան առաջնորդության մենք կորցնում ենք երկրի սուբյեկտիվությունը։ Չկա որևէ մեկ այլ քաղաքական ուժ, բացի ազգային ժողովրդական բևեռից ու իրեն հարող մարդկանց խմբից, ովքեր ի վիճակի են ձևավորել ազգային շահերը ու այն դարձնել ռազմավարական պլատֆորմ։ Իսկ մարտավարության համար մեր հայրենակիցների նվիրատվությունների շնորհիվ ազգային ժողովրդական բևեռը կարողանում է անել անհնարինը։ Եվ այսօր մեր պարտքն է մեր ավանդը ներդնել ինքնիշխան, ազգային պետական համակարգի կերտման ու ամրապնդման այն գործընթացին, որ ազգային ժողովրդական բևեռը ձեռնարկել է։